Բարձրացես։ Ուրեմն մենք պետք է գրենք որևէ ծրագիր, որը բոլոր թվերը, որոնք որ 10-ի եւ 15-ի մեջտեղն են, ներառյալ, բազմապատկում ենք իրար եւ alert ենք անում արդյունքը։ Ինչպես դա կարելի անել։ Խնդրում եմ լուծեք որևէ loop-ով, հա, որևէ ցիկլով։ Նախ եւ աճենք, նույն փորձեք, հետո տեսեք ին լուծումը։ Okay, once I'm down, ուրեմն մեզ պետք է նախևալ ստեղծել ցիկլ, եւ մեզ պետք է այս 10, 11, 12, 13, 14, 15 արժեքները ստանալ, հա, ոնց կարող ենք դա անենք։ Եկեք ստեղծենք մի հատ i, որը սկսում է 10-ից, քանի դեռ ցիկլ ստեղծենք, եւ այնպես անենք, որ ուրեմն i-ն անընդհատ 1-ով կտանենք առաջ, որպեսզի 10-ը հետո դառնա 11, հետո 12, 13, 14, եւ որ 15 դառնա, դա պետք է լինի իր վերջինը, հա, 15-ն էլ թող լինի, արդեն 16-ից դուրս են գալիս, չէ՞։ That's for sense, ուրեմն մենք պետք է գրել ենք կոդը, որը i-ն կբրթի առաջ, այսինքն մի հատ կփոխի ամեն ցիկլի մեջ, that's for i-ը թող լինի i + 1. Okay, եւ եկեք alert անենք i արժեքը հիմա։ Եկեք տեսնենք ինչ կլինի։ Ուրեմն ստանում ենք 10, 11, 12, 13, 14, 15, հա։ Հիմա մեր նպատակը այդ բոլոր թվերը բազմապատկել իրար, չէ՞։ Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ ուրիշ փոփոխական, որը թող սկսի 1-ից։ Հիմա մենք ինչ կանենք։ Այստեղ կանց թե alert անենք i, մենք կանենք հետևյալը. product i product փոփոխականին կվերագրենք եղած արժեքը product-ի անգամ i։ Ու ինչ է ստացվում, որ մենք ուրեմն առաջին անգամ կանենք 1 անգամ 10, քանի որ i նախնական արժեքը 10 է։ Եվ իհարկե product-ի արժեքը կլինի 10, չէ՞։ Բայց դրանից հետո, երբ որ մենք անենք i + 1, հա, i արժեքը կլինի 11, այսինքն հաջորդ անգամ մենք անենք product, որը 10 է, անգամ 11։ Okay, այսինքն ուտենց product-ի արժեքը կմեծանա, կմեծանա, մինչև i-ը արդեն դառնա 16, որը արդեն համապատասխան լինի այս պայմանին, loop-ից դուրս կգանք եւ այստեղ եկեք էկրանի վրա ցույց տանք product-ի արդյունքը։ product այսպես եւ աշխատացնում ենք եւ ստանում ենք դակ ինչ է այստեղ 3603600, հա, որպես մեր արդյունքը, որը ճիշտ է, այդքան բան։